կարողության դուրս եկել։ Դրան զուգահեռ վարչապետը սպառնացել էր աշխատանքը կորցնելով, հետևանքներ չունենալ ուշացել դրանք, քանի որ դուք քանի որ աչքի առաջ ունեք նաև հեքի օրինակը։ Ինչ եք կարծում, ինչ կտանա այդ գործողությունը և ամենակարևորը հանրությունը ինչու է սահմանափակում։ Իրենք շատ մեծ հաջողությամբ Հրազդան ցեմենտը ոչնչացրեցին, կարելի ասել, հիմա կոչնչացնեն Արարատ ցեմենտը, հետագայում այլ ցեմենտներ կոչնչացնեն, իրենք թշնամություն են անում Հայաստանի տնտեսության հետ, ամբողջությամբ ոչնչացնում տնտեսության դեմ, ամբողջությամբ ոչնչացնում են գյուղատնտեսություն Հայաստանում։ Այդ 2 կոպեկները դուք այսօր լսեցիք, ես մի պահ լսել եմ, 150 տոննա լոլիկ են արտահանել այս մարդիկ։ Պատկերացնում եք ինչի մասին էր խոսքը, երբ օրը, ամիսը 1000 տոննաներ էին արտահանում։ Այսինքն սրանք իրենց ստերով փորձում են արդարացնել իրենց ձախողումները։ Այլընտրանքային շուկաներ են ասում, իրենց դա այլընտրանքային շուկաներ գտնելու համար է, պարոն Կարապետյան, որ միակողմանի միայն մի երկրից կախվածություն չունենալ։ Չի ստացվում, ստացվում է։ Եթե այլընտրանքային շուկաների համար պետք է ծախսել ամբողջ Հայաստանի բյուջեն, իսկ այս տեմպերով իրենք դա անելու են։ Այսինքն ինչ են անում։ Մարդիկ գոնե, նու, չգիտեմ ինչ կանեն, մի 200 դրամ ստանալու համար վարձում են մեքենաները, տանում են Վրաստան, միգուցե թափում են այնտեղ այդ ապրանքը, գալիս են, որ այդ 200 դրամը ստանան, տանեն իրենց վարկերի հարցը լուծեն։ Բայց դա բերելու է այդ ձեռնարկությունների փակվելու ու արդեն ուսումնասիրեք, ինչ կան ձեռնարկություններ արդեն փակվել։ Դուք տեղեկություններ ունեք, որ այդ կերպ են փակվում։ Ես ենթ